շատ հեյանալի ֆիլմեր են եւ այդ կրիմինալ դրաման աշխարհում վաղուց գոյություն։ Դժվարին գործա, շատ, շատ։ Դե արդեն շատ պատասխանատվություն։ Ահա որ պատասխանատվություն։ Թատրոնը խաղում ես դու ես եւ ժողովուրդն է։ Ախպերական այն երազմա քույրիկներով, ախպերներով միացել ենք միասին։ Ողջույն, այսօր Արմնուրի տաղավարում զրուցելու ենք Հայաստանի վաստակավոր արտիստ Հարություն Մովսիսյանի հետ։ Ողջույն, պարոն Մովսիսյան, շնորհակալ եմ, որ մեր հրավերեց եք մերժել եւ այսօր այստեղ եք։ Շնորհակալություն։ Պարոն Մովսիսյան, ձեր ներկայի զբաղվածությունը, հիմա խոսենք ձեր գործունեությունից, ինչով եք զբաղված հիմա։ Հիմա դեմ ենք սերիալներ ենք նկարահանում, հիմա կարելի ասել մի սերիալ արդեն, եւ սցենարի հեղինակ Հարություն Նովակասյան, որը միշտ մենք միասին իրար հետ ենք իրար հետ, որ կարողանում ենք, հասկանում ենք իրար, սցենարը կարևոր բան է, շատ կարևոր, սցենարը որ կարևոր, լավը չեղավ, հնարավոր չի, որ բան պատկերացնել, որ կստացվի, դա որը մի ստացվում է, պետք է մի հատ ուրիշ սցենար գրել, դա լավ, որ ունենք ռեժիսոր, տաղանդա, որ մեր վարդանարերի ապերատոր շատ, մի խոսքով բոլորը, ինչ կան բոլոր տաղանդավոր մարդիկ են, հավաքվել են, ոնց որ հատուկ դերասանների մասին արդեն դեր չեմ ասում, եւ մենք մեր աշխատանքից, մեր ուրեմն օրվա այդ ամբողջ այն, որ ասում ա հրաշքը, որ կատարվում ա, ֆիլմ նկարել է այդ ամեն ինչը, անում ենք մենք դժվարին գործը, շատ, շատ պատյուկով, նվիրված, որտեղ այն մենք հետո հրամցնելու ենք, նվիրելու ենք մեր հիանալի ժողովրդին, որոնք սիրով սիրում են նայել, դիտել։ Մի փոքր չակերտներ կարող ենք բացել, ինչի մասին է նոր նախագիծը, դուք ինչ դեր եք կերտելու այդտեղ։ Հիմնականում կրիմինալ դրամա է, որը մենք ուրեմն աշխատում ենք ներփորեն, շատ հետաքրքիր, շատ հնարավորինս ամեն ինչ արվում է, որպեսզի կարողանա ժողովուրդը այդ հաճույքը, այդ ինչ որ ստացավ առաջին օրերին, որ մենք սկսեցինք այդ գործողությունները, սկսեցինք նկարահանումները։ Եվ կարծում եմ, որ պետք է անպայման ունենա հաջողություն ևս մեկ անգամ, երկու անգամ, երկու քանի անգամ, որովհետև խումբը նույննա դերակատարները, սցենարիստը, օպերատորները, ռեժիսորը, ամենամեծ ղեկավարները մեր ղեկավարը Սերգեյը, հիանալի մի հատ ուրեմն ղեկավար, որը անընդհատ ոնց որ դիմացինին տեսնի, ասենք, ոնց կարող է իր այդ խոսքը ավելի լավ զգա իրեն, այդպես սիրով, ախպերական, այն երազմա քույրիկներով, ախպերներով միացել ենք միասին եւ ստեղծում ենք ուրեմն իմ կարծիքով եւ մեր կարծիքով եւ ժողովրդի կարծիքով հիանալի կրիմինալ դրամա։ Պարոն Մովսեսյան, բայց որոշ ժամանակ առաջ քննարկվում էր այն նախագիծը, ըստ որի հստակ ժամանակահատվածում պետք է հեռուստատեսությամբ չցուցադրվեն քրեական ենթամշակույթ ներկայացնող ֆիլմերը, ինչպես է սա ցուցադրվելու։ Ցուցադրվել են արդեն, արդեն ցուցադրվել է, եւ որովե մի բան չկա այդտեղ, որովհետեւ եթե այդպես բան լիներ, մենք նախորդ չէինք սկսի։ Երբ որ սկսել ենք, ուրեմն 100%, ուրեմն կա բոլոր այն, ուրեմն հնարավորությունները, որ ֆիլմը նկարահանման գնադեպի նկարահանում գնա։ Այսինքն քրեական ենթամշակույթ ունեցող ֆիլմը, որ նկարահանել եք, սովորական իր հունով գնում է եւ ցուցադրվում է։ Այո, այո։ Դուք էլ պետք է ուրեմն ուշադիր լինեիք, որովհետեւ այդ ֆիլմը ընդհանրապես բոլորն են նայում։ Չկա ասենք, որ 100 հոգի մարդը ընդհանուր հաշվենք, ուրեմն 13-ը նայում է, մնացածը չեն, նարդի են խաղում, տենց չի։ Շատ հեյանալի ֆիլմեր են եւ այդ կրիմինալ դրաման աշխարհում վաղուց գոյություն ունի։ Վաղուց, հերթով ասենք, չասեմ բոլորը, ասենք Գնքահայրից սկսած, ես շատ գիտեմ եսին, բոլոր, ուրեմն այդ ֆիլմերը։ Դա ժողովրդին հետաքրքիր է, եւ այդտեղ նաեւ կան շատ ավելի ուրիշ անցումներ, կան փոխհարաբերություններ, տղավորդի, ընկերներ, հարազատներ, բարեկամներ, մարդու տեսակներ, որոնք բավականաչափ կարևոր են մեր այս կյանքում ապրելու համար։ Իսկ դուք ինչպես եք վերաբերվում այդ արգելքին, որ պետք է քրեական ենթամշակույթ ներկայացնող ֆիլմերը չցուցադրվեն կամ որոշ սահմանափակումներ լինեն։ Դուք հանդես եք եկել ֆիլմերում, որոնք իրենցից ենթադրում են քրեական ենթամշակույթ, հա՞։ Ինչպես եք դուք վերաբերվում դրան։ Որովհետև աշխարհը նկարում, ամենք ենք նկարում։ Իսկ ինչպես եք ընտրում այն կերպարները, որոնք պետք է կերտեք։ Նորմալ, շատ լավ մարդ է, շատ լավ մարդ է, եւ ժողովուրդը շատ հավանում են
ինքը հայտնվել է այդ աշխարհում, հայտնվել է, եւ բայց բնավորությամբ, մարդկայինությամբ իր բարեկամներին, հարազատներին հարգելով, սիրելով, այդպիսի մարդ, չարություն չկա, բայց այդ աշխարհում կան նաեւ չարություններ։ Իմ հերոսը, ես երբեք չեմ խաղա չար հերոս, ես միշտ դրական պետք է խաղամ, որովհետև չար հերոսը իմ մեջ չկա տենց բան, ես չեմ կարող խաղամ այդ դերը, չի ստացվի իմ մոտերի։ Իսկ դրականը ավելի հարմար եմ տեսնում, որովհետև թատրոնում էլ և մնացած իմ աշխատանքներում, որտեղ ես շատ ֆիլմեր եմ նկարվել, բոլորը տանում են դեպի դրան։ Պարոն Ավսեսյան, դուք հանդես եք եկել և թատրոնում, և կինոյում, որն է ձեզ ավելի հոգեհարազատ։ Ես երկուսին էլ, մեկ-մեկ ասում են, մեկն են ասում, դերասաններին լսել են, որ խոսացել են, մեկը կինո, մեկը թատրոն, ես էլ մի անգամ այդպես ասի, բայց թատրոնը, որտեղ թատրոնը կենթանի խաղում ես, այնտեղ որ նկարում են, նա մաքրվում է, ժամանակ ավելի իդեալականացնել ֆիլմը, ավելի ուժեղացնել, այսինքն մատուցել շատ ավելի կատարյալ վիճակում, իսկ թատրոնը խաղում ես դու ես և ժողովուրդն է։ Սխալ եղա, որովի բան այնպես չեղավ, ինք տպավորում է, ժողովուրդը նայում են։ Եվ կա թատրոնում բուրընծափարություններ, տեսակը, և կա, որ մարդիկ գլուխները կախ գնում են դուրս, ծափ չեն տալիս։ Այսպիսի ներկայացումներ են լինում, նրանք իհարկե երկար կյանք չեն ունենում, բայց թատրոնը ուղղակիորեն դուրս շփվում է ժողովրդի հետ։ Ես ունեմ տես հայտնի պատմությունը Ֆիգարո, որ խաղում էի, ես 100-ից ավել անգամ խաղացի Ֆիգարոն, այդ մեր հիանալի ներկայացումը, և եկա մոնոլոգացնելու ժամանակը, նստում եմ, ուղղակի մի մետր ներքև ժողովուրդն արդեն, և 70 սանտիմետր, այդ կան մոտիկից, և ժողովուրդ հետ խոսում եմ, հինգ էջ մենախոսություն, առաջի բարը մոռացել եմ, տենց բան չեղա, ես այնքան եմ 47 հատ խաղացել է արդեն, ծափարություն էր, բրավոր էր, տաքում էր, ամբողջ դահլիճ, ամբողջ ժողովուրդ ուրախության մեջ, հիմա էլ եմ հանդիպում մարդիկ, ասում ավսոս, որ չեն կարող նորից դիտել, այդ ամեն ինչը տենց ստացվեց, և նայեցի տեսնեմ, տենց պետք է մի բան հնարեմ, հա, նայեցի տենամ, բանը ուրեմն իմ հուշարարը, բանը մեծ մարդ էր, ուրեմն դրած իր բանը իր ուրեմն մարմնի վրա, ամբողջ պիեսը քնածա, որտեմ գիտի, որ հուշել բան չկա, արդ խաղում, ուզում է ասեի ժողովուրդ, մի ռոպե էլի բան, մեկ էլ 4-րդ կարգի 16-րդ տեղից մի հատ աղջկա ձայն ասեց, ինչ տարօրինակ ճակատագիր եմ ունեցել, առաջին բառերն են դրանք, ասի այո, ինչ տարօրինակ ճակատագիր եմ ունեցել, ես թվա ժողովուրդը պետք է ասի վայ մորա, բոլոր բարձրացած ափարեցին ինձ, որ մենք էլ էինք զգում, որ դու առաջին բառերը մոռացել ես, էլի այդպիսի հետաքրքիր դեպքեր են պատահում թատրոնը, ես թատրոնը մեջ չկա ուղում, իսկ կինոյում ուղում են, ասում են մի հատ էլ տեսարանը նկարեք, հարմար չէ, կամ օպերատորը լավ չէ վերցրել, կամ դերասանը տարմուռացավ, ես շատ իր նկարիչը, բանը, գրիմյորները լավ ֆոն չեն արել, ուղղվում անընդհատ, նա մատուցվում ամենակատարյալ վիճակում, իսկ թատրոնը պետք է մի անգամից խաղաս, ինչքան պետք է դու ուրեմն պատճանաչ լինես, ինչքան պետք է զբաղված լինես քեզնով, որ կարողանաս և թատրոնի ներկայացման պահով բոլոր դերասաններով միասին ներկայացնեք, ուրեմն ներկայացումը ժողովրդին։ Պարոն Մովսիսյան, դուք թեև թատրոնում ձեր շատ եք հանդես եկել ու շատ մեծ ներկայացումներում եք հանդես եկել, բայց ամեն դեպքում ձեզ ճանաչում բերեց Որոգայթ հեռուստասերիալը ու ձեզ հիմնականում ճանաչում են հենց Որոգայթի հովոյով, ինչ էր դա ձեզ համար։ Ինձ մինչև հետո ճանաչում էին շատ, ես շատ ներկայացումներ եմ խաղացել, մեծ հսկայական ֆիլմերում եմ նկարվել ահագին, բայց այդ տեսակի մեջ այդպես առաջին անգամ էր, և ինձ համար կատարելապես ես ինքս ուզեցի խաղամ այդպիսի դեր, որտև ես տեսել եմ այդ մարդկանց, որոնք միշտ խաղաղություն էին բերում մեր քաղաքին, երկրին, այդ այն մարդիկ, որոնք չէին սիրում, որ անընդհատ ինչ-որ անգրագիտություն, տգիտությունը իշխի, խել կաշխատի, բարություն լինի, այդ ֆոնն է, դրանք են, դրանց չգիտես ինչի հանցագործ են ասում, ընդհակառակը նրանք բարերարները, բարեգործներ են։ Ես ուրեմն 7-րդ օրն էր, արդեն մայթերով բան չէի կարող քայլեի,
արդեն նայում էին, նրանք գիտեն, որ ես եմ, շատերը չգիտեն, շատերը գիտեն, որ ես ուղղակի իսկականից այդ մարդն եմ, որտեղ այդ խաղը խաղում եմ։ Ուրեմն յաշիկ է կանգնած ավտո, կանգնավ, ես դուրս եմ գալիս զովք խանութի դիմաց, Ալավերդյան փողոցի վրա կանգնեց, իջավ մի հատ տեսնված հագնված մի 60 տարեկանի մոտ տիկին, եկավ ասեց իջավ, անհետ գեղեցկուի էլի կարելի ասել, եկավ մոտեցավ, ես դուրս եմ գալիս, հենց մոտեցավ ինձ, ինքը մի աստիճան բարձր, ես ներքևի վարչանով ինքը բարձրանամ ու գնամ, ստոպ ասեց, ստոպ, ինձ ասեց ստոպ, ես նայեցի մոտեցավ ինձ, ես տեսնում եմ տղաներին, որ կանգնած են մեքենայի մեջ, փաթաթվեց ինձ, ու ականջիս ինչ ասի դավա, Հովո ջան, դերիս անունն ա տալել, մենակ քեզ չսպանեն, ես այդ խոսքը իր այդ կինը, այդ կան բարձրության, այդ կան զարգացած, երևում է ինչ կինը, ասես մենակ քեզ չսպանեն, ուրախությունից ես կյանքում առաջին անգամ իմացա ուրախությունը ինչա, ուրախությունը չգիտեի, որտեղ ես մտածում էի կարողա չհավանեն, այսինքն տանգել կա, որտեղ անդադար չի, որ ասես կարողա դու ինչ որ սիրար, դա սիրարվենք ես հավանեն, ես շատ գիտեմ ինչ բան սիրեն, այդ շատ հետաքրքիր դեպք, չգիտեմ պատմել է թե չէ, բայց հիշեցի մի պահ և ասացի, տենց տպավորություն ստացա, լավ գնացի մերոնց ասեցի, որ ստենց բաներ պատահել, ոյ բոլորը ծափահարեցին ուրախացանք, բան, ինք հետ կրիմինալը մենք չի, շատ դերեր եմ խաղաց, ես նույնիսկ կոմիկական դերեր եմ խաղացել, ակին աշխատանք ունեմ, արած, ապրած, և թատրոնում, բեմում, և տելեկամպանիաներում, և ասենք, կինոներում, շատ բաներ արել ենք, տեսնենք, և աշխատել եմ անեմ հնարավորինս լավ, որովհետև դա Աճեմյանի, ուրեմն դպրոցնա, Աճեմյանի աշակերտն եմ ես, և նրա ամեն մի խոսքի մուղի մեջ ա, մեծագույն մեր, Վարդան Մկրտչի Աճեմյան, վանեցիները էին։ Որը Մովսեսյան, իսկ դուք ինչպես եք ընտրում այն կերպարները, որոնք պետք է կերտեք։ Դե արդեն շատ պատասխանատվությամբ, ահա որ պատասխանատվությամբ, որովհետև եթե դու պատասխանատու չլինես, ստացվում ա, որ և դա նկատվում ա, դու ինքդ ես նկատում, որ իմի չայլոց, էլի խաղում ենք, դելա դեպա, մի հատ էլ դեր ենք խաղում, փչացնենք, բան տես խոսքա դերասաններ, մի հատ էլ դեր փչացնենք, իմ մոտ այդ բանը վերացած է, որովհետև ես այդ անընդհատ այդ ամեն ինչը Աճեմյանից եմ լսել, խոսք կարևոր էր շատ, դեր կյանքը, դիտողականություն, և դրսում, և փողոցում, և թատրոնում, և ամեն տեղ ոնց քայլեց, ոնց ծիծաղեց, ոնց հանգարցակի ինչ-որ շպտաց, այդ ամեն ինչը պիտի տեսնես, հետո քո մեջի եղած, մամայից, պապայից, որ ասում են հայրիկից, մայրիկից այդ տված շնորհքը, դու մեկ էլ զգում ես այդ բանը, զգում ես, որ դու տարբերվում ես, ու ամեն մի անգամից պետք է ունենաս, որ դա շատ չերևա, այդ աստիճանի չկա, էլի հետ ինչ-որ տեղ էր կան, բայց ես պատասխանատվություն եմ վերցնում, պետք է անպայման լավ լինի, և ժողովուրդը պետք է խոսի այդ մասին, զրույցի, որտեղ ինչ անի, մարդ էլ թատրոնից լավ տեղ կա, հազար անգամ ասված է, ես էլ ես մի անգամն եմ իմ կողմից ասում, որ մարդու հորինած հանճարներից, տաղանդներից, հրաշներից մեկն է թատրոնն, որ թատրոն են ստեղծել, շատ մեծ բան գյուտ ա դա։ Պարոն Մովսեսյան, շատ են լինում առաջարկները, որոնք մերժում եք։ Շատ լինում են շատ, բայց ես շատ չեմ համարում, որովհետև արդեն որ առաջարկում են, դա հաճելի ա, բայց ես պետք անպայման իմանամ ով ա սցենարիստը, դրամատուրգը, մենք պրեամոյց սցենարիստ դարկմանություն չունենք, դրամատուրգը ասում այն ու անդերձ, իսկ ես ունեմ են մարդը, որ ես աչքերս պակ գնամ միասին գործողները, որտեղ ինքն էլ ինձ ա տեսնում, մենք միասին իրար հետ ենք իրակող, աշխատում ենք, հենց հորոգայթը վերվարացնել ինքն էր, Հարութն էր Ուկասյան, ինքն էր գրում, կոմեդիա էր գրում, շատ հաջողություն ունեցա, ես վերվարացի մեջ մտա, և հետո մտա տենց գնաց, տենց ստեղծեց, ինչն էր կարող, որ առաջինը ես խաղացի այդպիսի դեր, տենց դեր ոչ ոք չէր խաղացի, և կարծում եմ, որ փառկաստում ժողովուրդը հավանեց։ Պարոն Մովսեսյան, և անփոփելով ձեր առաջիկա պլանների մասին խոսենք, առաջիկայում որ պրոյեկտում, նախագծում սպասենք ձեզ։ Հիմա ջան, առաջին հերթին ասեմ քեզ, որ դեր հիմա պիտի ֆիլմը նկարվի, հերոս թատրոնում ուզում եմ մի հատ դեր խաղամ, շատ լավ դեր խաղամ, Արմենի հետ մենք զրուցել ենք, խոսել ենք, տեսնենք հարմար պահի գտնենք, պետք է ընտրվի պիեսը, պետք է ընտրվի նյութը, որ կարողանանք, ես ուզում եմ մի հատ ուժեղ լավ դեր խաղամ թատրոնում,
ոնց որ խաղացել եմ միշտ։ Եվ դա նկատի ունենալով, որ ասենք հնարավոր է, ասենք տանիք է մոտենում, որ ասենք արդեն մեկ էլ չես կարողանում կողմնորոշվես, շատ-շատ բարբառեր մոռանում ես, ասենք պահիտակ, եւ երևի փնտրում ենք, որ խաղա միած լավ բան է, թեպետ ես այնքան եմ խաղացել, եթե ես չխաղամ էլ, նորից բան որևէ բան չի փոխվել, որտեղ նա տեսեք Պարոնյանի մեծապատի մուրացկանն էր, ես հիմա խաղում եմ այդ մի ներկայացման մեջ եմ խաղում, Մանուկ աղայի դերը, դե այն ժամանակ ասենք մեր մոտ որ հիմա խոսում էին ընտրակաշարքներ, այն ժամանակ 1879 թվին Հակոբ Պարոնյանը այդ մասին ա գրել, ընտրակ 1879 թվին, ընտրակաշարքներ, ասենք դա նորություն չէ, աշխարհահանգիստի բան եւ արվելա, եթե դա պոլիս ա մտել, նորից որտեղից ա մտել, Եվրոպայից բարձ չի, Եվրոպայից ուրեմն տարածվել ա այդպես եւ այլն, իմ կարծիքս էտ ա, որ կարողանամ բանը մեկ-մեկ տարվում եմ, անտա սերիալի մեջ եմ, մեկ էլ տեքստերը գործ են կանում, աշխատանքը դժվարին մեջ է, ու պիտի այդ մարդու տիպը լինես միշտ, մենք ռեժիսորի հետ որ մտնենք, մի անգամից իրեն ձայն ենք տալիս, հասում ենք, արդյունքը էս ա, էս ստրուկտուրայով ենք գնում, սենց պետք ա շարունակենք էլի, անպատճառ դժվարություն ա, շատ դժվար ա, որովհետև մի հատ կոնկրետ նախադասություն կա, մեզ դիտում է ողջ հայությունը, եւ այստեղ, եւ Մոսկվա, եւ երևի 30 միլիոն մարդ են, այդ կլնենք այդ կան էլի, նայում են, դիտում են տարբեր աշխարհամասերում, ժողովրդաբան երկրագնդի ամեն տեղ, եւ միշտ զանգեր են գալիս, որ Պարոն Մոսյան, այնքան լավ գալիս են, մենք չգիտեն Ավստրալիայից էլ շուտ են հարևանները ուրախությամբ բան են անում, որ ինչ լավ որ դուք այսպիսի բան ունեք, ֆիլմեր ունեք, բան նայում ենք ձեր, հավանում ենք շատ-շատ, հետո ասում ա ասեցին քարտեզի վրա ցույց տանք, որ երկիրն ա, իրանք չէին տեսնում, այնքան պուճուր ա Հայաստանը մեր, ես պուճուրիկ Հայաստանն էլ հանգիստ չեն թող, եւ ես պուճուրիկ Հայաստանում ստեղծագործում են մարդիկ, աշխատում են, նվիրյալ են իրենց այն պապերի դարավոր հազարավոր տարիներից եկող մեր հարազատների այն հոգու կամքն են կատարում։ Պարոն Մովսիսյան, որ սկզբում նշեցիք, պետք թատրոնում ուզում եք դեր կերտել, ինչպիսի դեր եք ցանկանում կերտել։ Գիտեք, այնպիսի բան, որ կլասիկայի մեջ ա, մեր, ես չեմ ուզենա ուրիշ այլը, ասենք, էլի բոլորին էլ հարգում սիրում ենք, Շեքսպիրից սկսած մինչև աշխարհի միլիոնավոր լավ հրաշալի ուրեմն դրամատուրգներ կան, հայկական գործ լինի, հայկական գործ, չեմ կարող անուններ տամ, բայց բոլորն էլ հաշվի մեջ են, որ պետք է այդ մասին խոսել, դրա համար ժամանակ ա պետք անընդհատ այդ մասին մտածել, իսկ բանը երբ որ աշխատում եմ, այդ պահից դու վերանում ես, որովհետև չես կարա մտածես, դու մտածում ես մենակ, որ կարողանաս խաղաս լավ խաղաս, ժողովուրդը տեսնի, ժողովուրդը հավանի, ես… Շնորհակալ եմ, պարոն Մովսիսյան։ Կամ ձեզ շնորհակալություն ձեզ։